Խափանա միջոց ի վերջո ԱԱԾ-ն որոշեց առաջինացյալի դատանի որոշումից հետո։ Մենք էլ չունենք այս տեղեկատվությունը, կա որևէ խափանման միջոց ընտրված։ Առաջիացյանի դատարանի որոշումից հետո որևէ խափանման միջոց պարոն Ծառուկյանի նկատմամբ ընտրված չէ այս պահին։ Եվ ձեր բողոքը խնդրում եմ ներկայացնել։ Ես գիտեմ, որ երկու հիմք ունի, չէ՞։ Առաջինը, որ հիմնավոր կասկածնեք վիճարկում, որը առաջինացյալի դատարանը գտել էր, որ կա հիմնավոր կասկած, այսինքն ամեն դեպքում գտել էր, որ կա կասկած, որ Ծառուկյանը առնչություն ունի մեղադրանքի հետ։ Տեսեք, բացի հիմնավոր կասկածին վերաբերվող հարցից, այնտեղ մենք մի շարք իրավական խնդիրներ ենք բարձրացրել առաջացյալի դատարանում, որոնց դատարանն ըստ էության չի անդրադարձել, իր պատճառաբանությունները կա, հիմա դրան մանրամասնությունները ինչ անդրադառնա։ Մենք նաև բացի հիմնավոր կասկածի խնդրից, նաև բարձրացնում ենք այն խնդիրը, որ ի սկզբանե այս վարույթը օրինական չէ, այսինքն ԱԱԾ քնչական դեպարտամենտում ի սկզբանե չպետք է քննվեր այս քրեական գործը, այլ պետք է քննվեր հատուկ քնչական ծառայությունում։ Բացի դրանից տարբերություններ, մեծ տարբերություններ կա դատախազի, գլխավոր դատախազի կողմից ազգային ժողովը ներկայացրած միջնորդագրերի և մեղադրանքի բովանդակության, ինչպես նաև կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդության հիմքերի հետ կապված, այսինքն գլխավոր դատախազը առաջացյալ ներողություն ԱԺ ներկայացրել էր միջնորդագրեր, որպեսի պարոն Ծառուկյանին ազատությունից զրկեն երկու հիմքով, իսկ մեր համար զարմանալիորեն դատարան ներկայացվել էր միջնորդություն և այդ երկու հիմքին ավելացել էին ևս երկու հիմք, այնտեղ թաքնվելու վտանգը և այլ և այլն։ Բացի դրանից նաև կան էական տարբերություններ ձևակերպումների մեջ ԱԺ ներկայացված միջնորդության և մեղադրանքի որոշման մեջ։ Պարոն Մինասյան, դուք ասեք, եթե ուզում եք, էլի տարբերությունը որոնք են։ Ես հիշում եմ, որ այնտեղ կազմակերպել, տրակաշարք բաժանելու կազմակերպել, այդպիսի բաներ, չէ՞, բարախաղ էր դնում։ Բարախաղ չէ, նայեք, ազգային ժողով ներկայացրած միջնորդագրերում գլխավոր դատախազը ըստ էության ներկայացրել էր որպես կաշարք տվողի, այսինքն ենթադրել կաշարք տվողի, և ազգային ժողովը ըստ էության քննարկել էր որպես պարոն Ծառուկյանին որպես ընտրակաշարք բաժանողի։ Այսինքն ըստ էության կազմակերպիչ բառը չէր ներառել, բայց այնքան տողատակերով, որ կարդացողի համար ակնհայտ էր դառնում, որ ոչ թե պարոն Ծառուկյանը կազմակերպել է, այլ կաշարքը տվել։ Ըստ էության, տեսեք, տարբերությունը այն է, որ նաև ընթերցանության մեջ էլ ինչ որ մի բան կազմակերպես, ինչ որ բան տաս, դրանք տարբեր են նաև։ Եվ ազգային ժողովին համոզել էր, որ պարոն Ծառուկյանը կաշարք էր տվել, և այդ պայմաններում ստացել էր համաձայնություն, սակայն հետագայում և քանի չնայ մեղադրանք առաջադրելիս և հետո դատարան ներկայացնելիս պարզ է դառնում, որ իրականում ոչ թե կաշարք է տվել, այլ ըստ էության իբրև թե կազմակերպել է կաշարք տալը, իսկ դա ոչ միայն քրեաիրավական, այլև նաև տարածի այդ հայերեն լեզվով ասած, դրանք շատ տարբեր բաներ են, տարբեր հանցակազմեր են, տարբեր գործողություններ են, այդ դրա համար էլ մենք բարձրացրել ենք այդ խնդիրը նաև Աղաշնացյանում, որ ազգային ժողովի պատգամավորի անձնական խելությունը հաղթահարված է միայն այն տեքստով, այն պայմաններում, որը որ ներկայացվել է գլխավոր դատախազի կողմից, իսկ քննիչը դուրս է եկել այդ միջնորդագրի սահմաններից, նախ մեղադրանքին է այլ ձևակերպումներ տվել, ինչպես նշեց նոր գործընկերս, և երկրորդ խափանման միջոցի հիմքերի մասով ավելացրել, որոնք մեր կարծիքով, մեր համոզմամբ հաղթահարված չեն այդ պայմաններում պատգամավորի անձնամխելության երաշխիքը։ Դրա համար մենք բացրացել ենք այդ հարցը։ Մի ճշտում, առաջինացյալի դատարանը չի անդրադարձել այն բանին, թե ինչու է քննում ԱԱԾ-ն, ոչ ՀԿԾ-ն, որ վերաքննիչում եք, փորձում այս հարցի պատասխանը գտնել։ Տեսեք, առաջինացյալի դատարանը գրել է, որ այս փուլում ես չեմ կարա այս խնդրին անդրադառնամ, բայց մենք ի սկզբանե ասում ենք, ոչ, հարգելի դատարան, դու պարտավոր ես անդրադառնալ, քանի որ եթե ոչ պատշաճ մարմին է ներկայացնում միջնորդությունը, միջնորդությունը առանց քննարկելու դու պետք է մերժես, քանի որ ներկայացրել է ոչ իրավաչափ մարմին։ Հիմա կոնկրետ օրինակ բերեմ, եթե այդ միջնորդությունը ներկայացրել է ԱԱԾ-ը քնիչը, կարա նույն հաջողությամբ ներկայացնել որևէ շրջանի հետաքննիչ կամ նույն ինքը փաստաբան լրագրողի տարբերություն։ Մենք այդ հարցն ենք բարձրացնում, ասում ենք, եթե լրագրող, փաստաբան կամ հետաքննիչ բերեր այդ միջնորդությունը հագիլ դատան, դու ո՞նց էիր քննելու։ Գրելու էր, որ պատշաճ մարմին չի ներկայացրել, դրա մասին ենք խոսում։ Թեև գլխավոր դատախազությունը պատճառաբանել է, որ
Այն ու ամենայնիվ գլխավոր դատախազը նաև դատախազը գործի վերահսկող, ինքը կարող է իր որոշմամբ կարող է որոշում կայացնել, փոխել վարույթը կամ ԱԱԾ-ը կամ չգիտեմ ՀԿՑ-ը, եւ իրենք նշում են, որ այստեղ խնդիր իրականում չկա։ Դատախազությունը այդպես պետք է ասի, քանի որ գլխավոր դատախազը ղեկավարվել է քրդատորի 53 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, բայց մեր կարծիքով, մեր պնդմամբ, որ իրականում այդ 53 հոդված ինքը շատ խնդրահարույց է եւ իրավական որոշակյության խնդիր ունենք մենք, որովհետեւ ըստ էության դրանով չի երաշխավորվում անձի արդարադատական իրավունքը, այն օրենքի հիման վրա ստեղծված կոնցեպցիայի իրավունքը, այսինքն եթե անձը գիտի, որ այդ հոդվածը կամ իր վերաբերյալ գործը պետք է քնի հատուկ քննչական ծառայությունը ու իր համար անհասկանալիորեն քննում է ազգային անվտանգության ծառայությունը մի գրության հիման վրա, դա որոշակի խնդիրներ է ստեղծում։ Այդ խնդիրը բարձրացրել ենք նաև դատարանում եւ ակնկալում ենք, որ անպայման այդ հարցի պատասխանը տան, որտեւ իրավական էլի եմ նշում, իրավական որոշակյության խնդիր ունենք։ Այսինքն մարդը կամ մարմինը, քնչական մարմինը չի իմանա ինքն վերաբերյալ կամ ինչ հոդվածներով է քննվում, հենց քնչական ենթակայության հենց իմաստը դրանում է կայանում։ Քրդատորի 190 հոդվածը, որ հստակ նախատեսում է ով ինչի վերաբերյալ որ հոդվածներով գործերը պետք է քննես, դրա մասին ենք մենք բացասնում։ Բացի դրանից ներերեգություն, այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, որ պետք է ուշադրություն դարձվի։ Սկզբանե մենք ասում ենք, եթե կալանքի միջնորդության հիմքում դրված են ոչ պատշաճ սուբյեկտի կողմից ձեռք բերված, հա, փաստական տվյալները, ապացույցները, բացի դրանից նաև միջնորդությունն է ներկայացած ոչ պատշաճ սուբյեկտի կողմից, այս դեպքում ինչպես է, հա, դատարանը որոշում կայացնելու, եթե ի սկզբանե չի դիտարկում այս վարույթը ի սկզբանե օրինական է թե ոչ։ Ասեմ, այսինքն հիմա վերաքնիչը քննելով ձեր բողոքը, նաև ձեր բողոքը, կամ պետք է որոշի, որ հիմնավոր կասկածը անհիմն է, դա մեկ, եւ երկրորդը պետք է որոշի, որ ի սկզբանե, եթե բավարարի ձեր դիմում, պետք է որոշի, որ պետք է ՀԿՑ-ն քննի, դրանից հետո ինչ պետք է տեղի ունենա, ինչ տեղի կունենա։ Տեսեք, մենք հույս ունենք եւ ակնկալում ենք, որ վերաքննիչ դատարանը կանրադառնա ի վերջո այս մեր կողմից բարձրացված այս իրավական խնդիրներին։ Եթե որոշի, որ վարույթը ի սկզբանե, հա, օրինական չէ, սուբյեկտը պատշաճ է, վարույթը իրականացնող մարմինը պատշաճ մարմին չէ, ապա այստեղ պետք է հետևանքները կիրառվեն դրանց, այն թունավոր ծառի պտուղները եւս թունավոր են, այսինքն այդ սուբյեկտի ոչ պատշաճ սուբյեկտի կողմից ձեռք բերված եւ դատարան ներկայացված ապացույցները պետք է դիտարկել անթույլատրելի։ Եվ մեղադրանքը դրանով ստացվում է ըստ վերաքննիչի կհանվի։ Չեմ ուզում այդքան հեռուն նայել, հա, հիմա տեսնենք դատարանը ինչ կորոշի, կոնկրետ կանրադառնա մեր կողմից բարձրացված այդ իրավական հարցերին, թե ոչ, հետո քննարկենք նաև այդ բոլոր հետևանքները։ Բացի դրանից, հիմնավոր կասկածի վերաբերյալ, թե ի սկզբանե մենք առաջացյալի դատարանում գտնում էինք, որ հիմնավոր կասկածը առհասարակ բացակայում, այդ նվազագույն շեմի մասին խոս գնալ չի կարող, նույնիսկ այդ շեմը հաղթահարված չի, ինչ որ մի հատ ցուցմունք, հա, որը Վազգեն Պողոսյանի ցուցմունքը, որը փորձ է կատարվում ներկայացնել, թե իբր այնտեղ շատ արժեքավոր տվյալներ կան, որոնք վերաբերելի են պարոն Ծառուկյանին, որոնք վկայում են այդ մասին, հա, թե իբր, հա, պարոն Ծառուկյանը կազմակերպել է խումբ, չգիտեմ, ղեկավարել է այդ խումբը, այդ խմբի անդամները կաշառքներ են բաժանել։ Ասեմ ձեզ, որ տեղի է ունեցել նաև առերես հարցակնություն պարոն Ծառուկյանի եւ Վազգեն Պողոսյանի միջև, դրանց մանրամասները ես այս պահին չեմ ցանկանում ներկայացնել, ուղղակի ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ այդ տարակարծություններ առաջացնող ցուցմունքը վերջի վերջո արդեն փարատվել են այդ ցուցմունքի արդյունքում բոլոր կասկածները, կոնկրետ մեր մոտ, հա, առաջացած, եւ հույս ունեմ, որ դրանք ուսումնասիրելուց հետո նաեւ վարույթ իրականացնող մարմնի եւ դատարանի մոտ կփարատվեն այդ կասկածները, այդ առերես հարցակնության արդյունքում վերջնականապես պաշտպանական կողմը եւս ստացավ իրեն հուզող հարցերի պատասխանները, եւ ավելի քան համոզված ենք եւ վերահաստատում ենք մեր պնդումը այն մասին, որ հիմնավոր կասկածը առհասարակ բացակայում է։ Այսինքն ձեր գնահատման Վազգեն Պողոսյան թե Պետրոսյան, Պողոսյանի եւ Գագիկ Ծառուկյանի միջև առերեսումը ցույց է տվել, որ Վազգեն Պողոսյանը ստում է։
Ոչ, ես այդպես չեմ կարող մեկնաբանել, ուղղակի այնտեղ տեսեք Վազգեն Պողոսյանի ցուցմունքների մեջ որոշակի արտահայտություններ Վարույթ իրականացնող մարմինը փորձեր կատարում մեկնաբանել յուրովի։ Հիմա առերեսման ժամանակ այդ կասկածները ամբողջությամբ հարատվել են, պաշտպանական կողմի նաև հարցերի պատասխանների արդյունքում, այսինքն էլ եմ ասում, այս պահին նախաքննական գաղտնիքից ելնելով մանրամասնությունները չեմ ներկայացնի, բայց համոզված կերպով կարող եմ պնդել, որ այդ առերեսման արդյունքում վերջի վերջով վերահաստատվեց մեր պնդումեն, որ անընդհատ մենք ասում ենք, որ այստեղ նաև հիմնավոր կասկածն է բացակայում, այդ պնդումը վերահաստատել է հիմնովին։ Եվ եթե գիտեք, եթե կարող եք ասել, Աբրահամ Մանուկյանը Գագիկ Ծառուկյանի դեմ, այսպես ասեմ, ցուցմունք տվել է։ Ես Աբրահամ Մանուկյանի կոնկրետ ցուցմունքների ծանոթ չեմ, որովհետև դատարան չի ներկայացվել, մեզ չի տրամադրվել, բայց ողջամիտ ենթադրություն կարող եմ հայտնել այն մասով, որ ոչ չի տվել, քանի որ եթե պարոն Ծառուկյանի դեմ որևէ ցուցմունք տված լիներ, ապա Վարույթ իրականացնող մարմինը իրավակարգավորումներով, առաջնորդվելով քրեական դատավարության օրենսգրքի պարտավոր էր առերես հարցակնություն կազմակերպել նաև պարոն Ծառուկյանի և Աբրահամ Մանուկյանի միջև։ Չնայած նաև այդ հանգամանքին, որ Վարույթ իրականացնող մարմինն է նման պարտավորություն կրում, պարոն Ծառուկյանը իր ցուցմունքով, նաև Վարույթ իրականացնող մարմնի հարցերին սպառիչ պատասխաններ տալուց հետո նաև միջնորդել և պահանջել է, որ եթե կա որևէ անձ կամ անձինք, ովքեր իր դեմ ցուցմունք են տվել, օգտվելով իր իրավունքից միջնորդել և պահանջել է Վարույթ իրականացնող մարմնից, որ կազմակերպեն առերես հարցակնություններ, որոնց վերաբերյալ այս պահին որևէ տեղեկություն չունենք, այն պարզ պատճառով, որ չի կազմակերպել։ Այսինքն միայն պարոն Ծառուկյանի և Վազգեն Պողոսյանի միջև է առերեսը։ Մերսի շատ, շնորհակալ եմ։ Հետաքրքիր հիմա շատ մարդիկ հարցեր են տալիս, բայց եթե ինքը կապ չունի, չէ, անձը կապ չունի այդ մեղադրանքի հետ, բայց ինչի՞ մենք պայքարում, որ ենթակայություն փոխվի, ինչ ապացույցների մասին է խոսքը, սա տարակարծություն չլինի, իրականում հիմնավոր կասկած այդ կապ չկա, շեմ չկա, բայց մեր խնդիրը, որ օրինական լինի ամեն ինչը, մենք պայքարում ենք օրինականության համար, ասում ենք, եթե ենթակայություն հատուկ քնչական ծառայությանն է, թող գնա հատուկ քնչական ծառայությունը քննի, դրա մասին է խոսքը, թե չէ… Չէ, այդ էի ուզում ասել, որ նրանց տպավորություն չտեղ, որ այնքան ապացույցներ կա, մենք փորձում ենք այս եղանակով ապացույցները դարձնենք անթույլատրելի, իրականում ոչ մի ապացույց չկա, ոչ մի փաստական հանգամանք չկա, զուտ ուզում ենք, որ օրենքով լինի, եթե օրենքով է ստեղծված մարմինը, դա հատուկ քնչական ծառայությունը ով պետք է քննի այս գործը, ուրեմն պետք է քննի հատուկ քնչական ծառայությունը։ Տեսեք, ըստ էության իրենց այդ ծավալուն հաղորդագրությունում ԱԱՀ-ի և գլխավոր դատախազության նշվում է, որ ձեռքի տակ իրենց կամ փաստաթղթեր, տվյալներ, նաև զինվոր կան ծառայության մեջ գտնվող զինվորների տվյալներ, որոնց ըստ էության ընտրակաշարք է բաժանվել, բանկերից վերցված 10,000 դրամանոց տրցակները միլիոնավոր դրամների եւ այլ, այսինքն ըստ մյուս կողմի այս ամենը իրենց ձեռքի տակ կա, որը եւ վկայում է, որ 2017-ի ապրիլին ԲՀԿ-ի կողմից այնուամենայնիվ ընտրակաշարք է բաժանվել։ Միևնույն ժամանակ նաեւ երևի դուք էլ եք լսել ուղղակի լսելու մակարդակով, որ 17 թվականի ընտրություններին այսպես կաշարքի բաժանման լուրեր էին պտտվում ոչ միայն ԲՀԿ-ի մասով, այլ նաև այն ժամանակ իշխող հանրապետականը։ Տեսեք, ուրեմն, մի հատ ստեղ պարզ ճշմարտություն գոյություն ունի, հա։ 2017 թվականին, ինչպես եւ այսօր, ԲՀԿ-ն հանդիսացել է օպոզիցիա, ընդդիմություն։ Այն ժամանակներում բազմաթիվ անձանց այդ պատճառաբանությամբ, թե իբր օպերատիվ տվյալներ կա, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ինչ-որ ակտիվիստներ կամ ներկայացուցիչներ ընտրակաշարքներ են բաժան, բազմաթիվ անձինք են բերման ենթարկվել, եւ դուք կարող եք ինքներդ հետաքրքրվել, թե դատալեքս կայքից, թե ոստիկանությունից, թե դատախազությունից, որ այդ բազմաթիվ բերման ենթարկված անձինք, որ եղել են, որևէ մեկի նկատմամբ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա։ Այն ժամանակ էլ է Բարգավաճ Հայաստանը եղել, հա, այսպես ասեմ, կոնտրոլի տակ, որպեսի այդ ընտրակաշարքները չբաժանվի, այսինքն հնարավոր դեպքերը բացառեն։
Հիմա էլ այս իշխանությունների ժամանակ էլ 18 թվին ես անձամբ եմ մասնակցել մեկ գործով, կարող եմ օրինակ բերել Աչափնյակի Բարգավաճ Հայաստանի շտաբի հետ կապված միջադեպ եղավ, այնտեղ քրեական գործեր հարուցվեցին մի քանի հոգու վերաբերյալ, թե իբր էլի ինչ-որ մի ֆեյք օկտատիրոշ կողմից հրապարակում էր եղել, թե իբր Աչափնյակի համապատասխան այդ շտաբում ընտրակաշարքներ են, այո, դե ես տարբերություն այդպես չեմ տեսնում ընտրությունների մեջ, ուզում եմ ասեմ, որ միշտ վերահսկողության տակ են եղել որպես օպոզիցիա։ Հիմա տեսեք, այդ գործով եմ ես մասնակցել որպես անձանց պաշտպան, հա, անունները չշեշտեմ այս պահին, որովհետև իրենց թույլտվությունը չունեմ, բայց բոլորիդ էլ հայտնի է այդ միջադեպը, 3-4 հոգու վերաբերյալ գործեր քննվում, ծավալուն, երկարատև քննության արդյունքում հանցակազմի բացակայությամբ էլի այդ գործերը կարճվեցին, այսինքն այդ ավելի շատ իմիտացիաներ էր ստեղծվում, թե իբր, ասենք, ինչ-որ մի հատ անանուն հաղորդագրություններ կամ fake edge-ի միջոցով ինչ-որ հաղորդագրություններ համացանցում, թե իբր տվյալներ կան, որ այսինչ շտաբում են, ինչ շտաբում ընտրակաշարքներ են բաժանվում, ոստիկանները գալիս էին, անձանց էին բերման ենթարկում, նույնիսկ էլ եմ ասում, քրեական գործեր հարուցվեցին, բայց ի վերջո այդ քրեական գործերը կարճվել են։ Հիմա դուք էլ կարող եք որպես լրագրող հետաքրքրվեք և համոզվեք, որ որևէ նման դեպք եւ այն ժամանակ եւ այս իշխանության ժամանակ հա չի արձանագրվել։ Պարոն Խաչատրյան, իսկ այդ ԱԱՀ եւ գլխավոր դատախազության ներկայացրած ըստ իրենց բնորոշման փաստաթղթերը, տվյալները, այդ 10,000 դրամանոց դրցակները, որը հարյուրավոր միլիոնավոր դրամների է հասել։ Հիմա ԱԱՀ-ն իր հաղորդագրությունների մեջ տարբեր բաներ է ներկայացնում։ Հիմա դատարան ներկայացնում են այն փաստաթղթերը, որոնք որ ներկայացրել են, հա, հիմա մենք ծանոթանալով այդ փաստաթղթերին, այդ ձեր կողմից նշված որևէ փաստաթղթի չհանդիպեցինք ու չկարողացանք ծանոթանալ։ Պետք է ներկայացնեն, թե դա դեռևս նախաքննության գաղտնիության շրջանակում է։ Այո, մենք էլ ենք դա ասում, փոխարենը, որ բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննություն իրականացնեն և ապահովեն։ Ինչ որ ձեռնմուխ են եղել պարոն Ծառուկյանին ազատությունից զրկելու այդ բանը, գործը, հա, տրամաբանական ավարտին հասնեն, այնինչ հրաժարվում են ընդունել, որ պարոն Ծառուկյանը այս ժամանակահատվածում, հա, ամսի 14-ին սկսվել է այս պրոցեսները, մինչև օրս գտնվում է ազատության մեջ, եւ թող մի հատ փաստական տվյալ բերեն, ներկայացնեն դատարանին ողջամիտ տվյալ, չգիտեմ այդ ողջամտության սահմանը իրենք ոնց կգնահատեն, ողջամիտ տվյալ բերեն ներկայացնեն, որ պարոն Ծառուկյանը ազատության մեջ մնալով կարողի կատարել այդ իրենց կողմից ենթադրյալ արարքները, որոնք ապագային են վերաբերվում, այդ իրենց ողջամիտ, չասեմ, հա, ես գտնում եմ, որ այդ ողջամիտ չեն այդ ենթադրությունները, այդ ենթադրյալ գործողություններին մենք հակադարձում ենք իրական կյանքում անձի պատշաճ վարքագծով, սկսած խուզարկությունների օրերից, սկսած հարցաքննությունների ներկայանալուց, սկսած քննության ակտիվ մասնակցելուց, միջնորդություններ կատարելուց, դատական նիստերին ներկայանալուց, նաև դատական նիստերին իր ակտիվ մասնակցությունը, իր դիրքորոշումը հայտնելը, բայց բոլորը մենք գնահատում ենք որպես պատշաճ վարքագիծ։ Եվ վերջին հարցը, ենթադրենք այդ 38-254-2, չէ, այդ հոդվածով ենթադրենք ապացուցվեց մեղադրանքը եւ այլն։ Այդ հոդվածով ես ինչքան հասկանում եմ, նաև տուգանք է նախատեսվում, առավելագույնը ազատազրկում կա թե ոչ։ Ազատազրկում էլ է նախատեսում 3-5 տարի, նաև տուգանք, կալանք, հա, բայց այդ ենթադրության հետ ձեր կողմից ասված ենթադրության հետ ես չեմ համաձայնի, որովհետև ես համոզված եմ, որ բազմակողմանի քննությունից հետո վերջի վերջո օբյեկտիվ իրականությունը բացահայտվելու է, բոլորն էլ համոզվելու են, որ պարոն Ծառուկյանը որևէ առնչություն չունի իրեն մեղսագրվող, հա, այդ արարքների հետ։ Բացի դրանից, տեսեք, այդ մեղադրանքը այնքան անորոշ է, ոչ մի գործողություն հստակ գրված չի, նկարագրված չի, ինչ-որ մի այդպես վերացական բնութագիր է տրված գործողություններին, որը գտնում են, որ հետագայում մենք դրան էլ կանրադառնանք։ Իսկ եթե արդեն հայտնվել է մի քաղաքացի, անունը չեն հրապարակում, Կոտայքի մարզի Մրքաշեն կարծեմ, մի խոսքով, որ ասում է, որ իրեն եւ ընտանիքի անդամին 3 հոգու 5000-ական դրամ են տվել, եթե նմանատիպ մարդիկ շատանան եւ ասեն, որ այո, 17 թվականին ԲՀԿ-ի կողմից մեզ ընտրակաշարք է բաժանվել, ինչու եմ ասում, որովհետեւ բոլորս էլ երևի լսել ենք, որ ամեն դեպքում ընտրակաշարք բաժանելու մասին լուրեր կան, դրանից հետո ինչ կասեք։
Ուրեմն ես մի քանի տեսանկյունից հա այդ հարցին պատասխանեմ։ Նախ, ձեզ համար ծիծաղելի չի այդ հաղորդագրությունը այն առումով, որ միամիտ մի հատ մարդ է հայտվում, ասում որ սենց միամիտ այդ օրը մի հատ մեքենա եկավ կանգնել։ Ածն դե քաղաքացիներին դիմեց հորդորես դիմել իրեն։ Շատ լավ արեց, ածն գտնում որ երևի օգնության կարիք ունի այդ հարցում։ Տեսեք, ծիծաղելի է ինձ համար ուղղակի այդ մոտեցումը, որ մի հատ քաղաքացի է հայտնում, ասում է գիտեք ինչ, հենց այդ օրը մի հատ սենց միամիտ ավտո եկավ կանգնեց, ինձ սենց միանգամից առաջարկեց ընտրակաշարք։ Ես էլ համաձայնեցի, վերցրեցի եւ գնացի ընտրեցի ու էլ ոչ մի բան չգիտեմ։ Եգուցե ածնջի հրաապարակում մնացածը։ Ձեզ համար զարմանալի չի այն հանգամանքը, որ այդ գործի քննությունը ուղարկվելա, որպեսզի իրականացնի հատուկ քնչական ծառայությունը։ Եվս մի հանգամանք։ ԲՀԿ-ն ըստ էության քրեական պատասխանատվության, որպես այդպեսին, հա, որպես կուսակցություն չի կարող ենթարկվել։ Ընտրակաշարք ԲՀԿ-ն չի բաժանում։ Եթե նույնիսկ նման դեպքեր, հա, հիմնավորվեն քննության արդյունքում, ես հիմա չեմ կարող գուշակություններով զբաղվել։ Ընտրակաշարք բաժանում են անձինք։ Գուցե ԲՀԿ-ին առնչվող անձինք են եղել, օրինակ։ Հիմա կարող է եւ ԲՀԿ-ին արչի ծառայություն մատուցող անձինք էլ լինեն։